Gerazim yerki hayrayı Oksere çat uysatmet Karkarok yerki Gerazim yerki hayrayı Oksere çat uysatmet Karkarok yerki Yesmi vurnem kohi Yesmi tzilnem koharti Yesmi tertnem kohzahti Hayreni yerki մենք մարդական տրամադրությունը որ հասնենք բոլորիս նպատակը մի հատ է հասնենք մեր նպատակին պաշտպանելով մեր բոլորի ընտանիքը մեր հողը մեր ջուրը մարզվել ենք իհարկե պատրաստ ենք լրիվ ու պիտի սաղասել հետ գանք ոչ վախենալու ոչ հետ քայլանելու ոչ իրավունք ոչ էլ մտածել ենք դրա մասին առհասարակ դուխով ենք արել